Այսօր կայացավ ավականու այս տարվա վերջին 15-րդ նիստը, որին մասնակցում էր ավականու 8 անդամ։ Քվեարկության հետ դրված 3 հարց օրակարգի առաջին հարցը արտաբյուջետային հաշիվ բացելու մասին էր։ Counterpart International միջազգային կազմակերպության հետ համատեղ ծրագրով կվերանորոգվի համար 6 մանկապարտեզի սանհանգույցը։ Հատկացված գումարը 6 միլիոն 200 հազար դրամ է, որը համայնքի բյուջեի մուտքագրելու համար հարկավոր է արտաբյուջետային հաշիվ բացել։ Կարգը պահանջում է, որ արտաբյուջետային հաշիվ բացելու հարցը հաստատվի ավականու կողմից։ Այս տարի կրթության և գիտության նախարարության կողմից Ալավերդու նախադպրոցական հաստատություններում տեսչական ստուգումներ են անցկացվել, որոնց արդյունքում պարզվել է, որ փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն կա այդ հաստատությունների կանոնադրության մեջ։ Կանոնադրության փոփոխությունները ներկայացվեցին ավականու հաստատմանը։ Փոփոխություններից մեկը վերաբերում էր ծնողական վարձավճարներին։ Կանոնադրությունում գործող երկու կետ կանոնադրությունից հանելու մասին է։ Մեկը ծնողները իրավասու են ըստ անհրաժեշտության երեխային հաստատությունից ստանելու այդ մասին տեղյակ պահելով դաստիարակին, այս կետն են մեզանից պահանջելով հանվի կանոնադրությունից, եւ երկրորդ կետը երեխային հաստատությունից ազատում է տնօրենը կետերի շարադրում։ Բժշկական եզրակացության հիման վրա երեխայի առանցարգելի պատճառ 1 ամսից ավելի բացակայության դեպքում սահմանված ժամկետից ավելի քան 2 շաբաթվա ընթացքում ծնողական վճարը չմուծելու դեպքում։ Ասեմ, որ տեսչական ստուգման արդյունքներում իջեցված հանձնարարականը պարտադիր է կատարման համար։ Նիստի օրակարգի վերջին հարցը տարեվերջյան գույքագրման արդյունքները հաստատելու մասին էր։ Ալավերդու քաղաքապետարանի ենթակայության բոլոր հիմնարկներում կատարվել են գույքագրման աշխատանքներ։ Գույքի պակաս օր չկա, սակայն կա օտարման ենթակա գույք։ Վաճառքին է սիմվոլիկ կներա, քանի որ իրական վիճակի այդ ապրանքի որպես այդպիսին սեղանը որպես սեղան եւ աթոռը որպես աթոռ օրինակ օգտագործելու գիտանիքի դա գնողը պետք է տանի վրանել աշխատանք կատարի օգտագործել տեսքի բերի կամ որպես հայտանյութ։ Ավականին միաձայն հաստատեց նաև նիստի օրակարգի վերջին հարցը։ Ալավերդու քաղաքապետը շնորհավորեց ներկաներին գալիք նոր տարվա առթիվ, ինչից հետո ավականու անդամները ստացան նվերներ։ Այս տարվա վերջին աշխատանքային խորհրդակցությանը քննարկվեցին նախատոնական ծրագրերը։ Քաղաքի 2 գլխավոր տոնածառերի եւ տոնական լուսավորության աշխատանքները կավարտվեն դեկտեմբերի 28-ին։ Դրանք իրականացնում են Երևանի Անտարես գործակալության մասնագետները։ Տոնական օրերին փողոցների լուսավորության գրաֆիկում կկատարվեն փոփոխություններ։ Լուսավորության համակարգը ամանորի գիշերը մինչև ժամը 3-ը կլինի, ամսի 1-ին մինչև ժամը 2-ը գիշերվա, 3-ին 2-ին մինչև 1-ը ու արդեն 3-ից էլի իրական գրաֆիկով։ Տոնական եւ ոչ աշխատանքային օրերին քաղաքի կոմունալ ծառայությունը չի դադարեցնի աշխատանքը։ Հունվարի 2-ից սկսած քաղաքի բոլոր թաղամասերից աղբը տեղափոխվելու է։ Տարվա ավարտին մնացել է մի քանի օր քաղաքապետարանի եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժնում եկամուտներն արդեն իսկ հավաքագրել են 102%-ով։ Տարվա համար նախատեսված շուրջ 63 միլիոն դրամ սեփական եկամուտի փոխարեն բյուջեը մտել շուրջ 64 միլիոն դրամ։ Թերակատարվել է միայն հողի հարկը, որը հավաքագրվել է 72%-ով։ Հողի հարկը ուրեմն մեր տարեկան պլանը 6 միլիոն 850 հազար դրամ է, փաստացում ենք հավաքագրած 5 միլիոն 36,862 դրամ։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերում էր աշխատանքային պայմանագրերին։ Ալավերդու քաղաքապետարանի ենթակայության համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների կենսաթոշակային տարիքի աշխատակիցների հետ աշխատանքային պայմանագիրը կնքվելու է մինչև ուսումնական տարվա ավարտը։ Ոչ բոլորի աշխատանքն է հենց ուսումնական տարվա սկիզբ ու վերջով կարգավորվում, բայց հաշվի առնելով, որ նշված մարդկանց մեջ կան դասատուներ, որպեսզի տարվա կեսին աշակերտի ուսուցչի փոփոխություն եւ այլ չլինի, սա հնարավորություն եւ մյուս կողմից էլ որ խաղի կանոնները բոլորի համար հավասար եւ սուբյեկտիվ գործոնը բացառվի, ինչու մեկին հիմա մյուսին 5-6 ամիս հետո որոշեցինք, որ բոլորին միաժամանակ արդեն հունվարի 1-ից պայմանագրերը աշխատանքային կնքվեն, մինչև ուսումնական տարվա ավարտը։ Գուցե ժամանակը պետք է նաեւ մարդկանց Կենսաթոշակային տարիքի աշխատակիցների վաստակը Ալավերդու քաղաքապետարանում բարձր են գնահատում։ Քաղաքապետի խոսքով հիմնարկներում երկարամյա ու փորձառու աշխատակիցների խորհրդի կարիքը միշտ է լինելու։ Այդ արդեն կոլեկտիվ մի խնդիրն է, որ այդ մարդկանց հետ անդադար կոնտակտի մեջ լինի։ Պետք չի հրավիրել
զրուցեն, խորհրդակցեն, միգուցե թե խորհրդի կարիքը չունեն, էլի հրավիրեն, մարդիկ շոյում են դրանից զգացվում է։ Այդ ձևի մթնոլորտ պետք է լինի, որ կենսաթոշակյանցնելուց տրավմա չզգա, որ հասարակությունից կտրվեց։ Ալավերդու քաղաքապետարանի 2011 ֆինանսական տարին հաջող են համարում, աշխատավարձերի կամ այլ պարտքեր չկան, քաղաքապետարանի ենթակա ոչ մի հիմնարկում, բյուջեի ֆոնդային մասում նույնիսկ մնացորդ կա։ Հոդվածներով, հատվածներով, կետերով, բոլորը ամենինչ ապահովված են, ամենապահպանության եզրակագիր ֆինանսավորը մտան։ Ալավերդու քաղաքապետարանում ամփոփում են տարին եւ պատրաստում 2012-ի առաջին ամսվա միջոցառումներին։ 2011 թվականը Ալավերդու համար աննախադեպ տարի էր իրականացված շինարարական ծրագրերի ծավալներով։ Հենց այս տարի մեր քաղաքում առավել շատ վերանորոգվեցին շենքերի տանիքներ, վերելակներ, մանկապարտեզներ, բուժական եւ ուսումնական հաստատություններ։ Քաղաքի մարզիկները այս տարի գրանցեցին բազմաթիվ հաջողություններ։ Երկրի նախագահ Սերժ Սարգսյանի նախաձեռնած մարզերի համաչափ զարգացման ծրագրով կապիտալ շինարարության իրականացման նպատակով առաջին փուլով Ալավերդուն հատկացվեց 100 միլիոն դրամ։ Ստացված գումարի 60 միլիոն դրամը հատկացվել է տանիքների վերանորոգմանը, շուրջ 30-ը ներքաղաքային ճանապարհների բարեկարգմանը։ Ինիմ ծևի կաթերտունը մաննի տնեինք, պարկեծը սալիր վերեր կացե, բայց այս սարքող անձնավորութենից, թե վերևից հա սարքվե Երևանից, թե Կիրովականից հա մարզպետը սարքե, թե Դալբանդյանն արե այս գործողությունը այնքան գոհ շնորհակալ ենք, այնքան գոհ ենք այս անձնավորութենիցը, որ էլ պատմելու էր, թե այս ինչ այնքան էլ լավ սարքել են, որ այն հերվից մտիկ ենք անում է, ոնց որ Ամերիկայի մի շենքը եկածելի մեր գլխին նստած։ Մեծ օգնություն է, շատ մեծ օգնություն է, շատ շնորհակալ եմ, ով որ կազմակերպել է, աշխատողներն են շատ բարեխիղճ աշխատել են։ Արդեն կարանք մեր սենյակներն էլ արդեն վերանորոգենք, ոչ մի բան չէին կարող անենք էլ է, մի գոնե անձրև որ գա հանգիստ կլինի։ Շատ ուրախ եմ, որ այն օրը տղիս զանգում եմ, հետը խոսում եմ, ասում եմ, Մազի ջան, գիտես կրիչեն արդեն սարկում են։ Հա, ասում եմ, բայ մամ ջան, դի լավ բան ես ասում։ Երեխա է ուզում ռեմոնտ անի ընկնել, սիրուն տուն ունենա, իր երեխան թե դիրակնգա հետ, ով չի ուզենա իր ջահելները լավնել են։ Պետական հատկացման 10 միլիոն դրամն էլ ուղղվել է քաղաքի 5 բարձրահարկերի վերելակների վերանորոգմանն ու գործարկմանը։ Քաղաքի բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգումը հրատապ ու մեծ ֆինանսական ներդրումներ պահանջող խնդիր է։ Այս տարի առաջին փուլով լուծվեց 9 շենքի տանիքի խնդիր։ Կապիտալ ծրագրերի միջոցներից կառուցվել է նաև մանկական խաղահրապարակ։ Առաջին փուլի ծրագրերը ավարտված են եւ ինչպես խոստացել էր Հանրապետության նախագահը, կապիտալ շինարարության ծրագրերի իրականացման նպատակով մարզեր ուղղվեց ֆինանսական երկրորդ խոշոր ներդրումը։ Կապիտալ շինարարության ծրագրերի արդեն երկրորդ փուլի իրականացման համար Ալավերդի համայնքին հատկացվել է 145 միլիոն դրամ, որից 65 միլիոն դրամը նախատեսված է կոշկենցաղային թափոնների աղբակուտակիչի շինարարության համար, 30 միլիոնը ճանապարհների վերանորոգման եւ 50 միլիոնը տանիքների վերանորոգման համար։ Ծրագրերը արդեն իսկ մի մասը կատարվել են, տանիքների վերանորոգումը իրականացում է Սանային կայարան 2 շենք, Սարահարթում 1 շենք եւ Սայաթնովա թաղամասում սկսված է արդեն աշխատանքները։ Աշխատանքների մի մասը որ այս տարի չեն հասնի, շարունակվեն հունվար ամսից տոներից հետո։ 2012 թվականին ունենալու ենք այս ծրագրերի երրորդ փուլ եւ եթե հաջողությամբ ավարտենք երկրորդ փուլը, մեր բնակիչներին վստահեցնում եմ, որ հատկապես այն կապիտալ ծրագրերը, որը ներկայումս իրականացնում ենք, կլինի շարունակական եւ իրենք անհանգստանալու բան չունեն, բոլորի տանիքներն վերանորոգելու ենք, բոլոր ճանապարհները վերանորոգելու ենք, այսինքն մենք անդրադառնում ենք բոլոր հիմնախնդիրներին, որոնց ես շատ քաջատեղյակ եմ։ Այս տարի ընդհանուր առմամբ ներքաղաքային ճանապարհների ասֆալտապատման համար ծախսվել է 39 միլիոն դրամ։ Պետական բյուջեի 100 միլիոն դրամ սուբվենցիայի 30-ը ուղղվել է այս նպատակի համար։
Եվս 9 միլիոն դրամ հատկացրել է Մանես բարեգործական հիմնադրամը։ Անցած տարի Ալավերդի կատարած այցելության ժամանակ վարչապետ Տիգրան Սարգսյանը խոստացավ, որ Սանահինի դպրոցի վերանորոգման հարցը կարճ ժամանակում կլուծվի։ Այդպես էլ եղավ։ Անցած տարվա նոյեմբերից ուսումնական պրոցեսին զուգահեռ ընթացան շինարարական աշխատանքները, վերանորոգվեց դպրոցի տանիքը, սանհանգույցները, անցկացվեց ջրամատակարարման եւ գազամատակարարման համակարգ։ Շինարարությունը իրականություն դարձավ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի 40 միլիոն դրամ հատկացման շնորհիվ։ Ծրագրերն են լավ ընթանում ընդհանրապես եւ որակն էլ է տեղում լինում։ Ընդհանրապես եթե լավ պարտներ չի լինում, գործընկերները լավը չեն, ծրագիր չի գնում։ Ես կարծում եմ, որ շատ մեծ գործոն է դա տեղական իշխանության մասնակցությունը։ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի միջոցներով իրականություն դարձավ նաև Ալավերդու բժշկական կենտրոնի ստացիոնար մասի հիմնանորոգումը, հիվանդանոցն ունի ջեռուցման համակարգ, 18-ժամյա ջրամատակարարում։ Հիմնանորոգման համար հատկացվել է 200 միլիոն դրամ, հիվանդանոցային մասը այժմ ապահովված է նաև նոր գույքով ու բուժ սարքավորումներով։ Ալավերդու բժշկական կենտրոնի ստացիոնար հատվածը եւ դիսպանսեր հատվածը սպասարկում է շուրջ 48800 բնակիչ։ Այս տարի լրացավ հունական բժշկական կենտրոնի գործունեության 10-ամյակը։ Այս առիթով կենտրոնը Ալավերդու քաղաքապետարանի կողմից ստացավ նոր տարածք, իրականացվեց շենքի վերանորոգումը, շուտով բուժհաստատությունը կհամալրվի ժամանակակից բուժ սարքավորումներով։ Այս կենտրոնը դեռ 10 տարի առաջ սկսել է իր գործունեությունը եւ մեծ ծավալի աշխատանք է կատարել ոչ միայն Ալավերդի քաղաքի, այլ տարածաշրջանի համայնքների բնակչության համար։ Ալավերդու քաղաքապետը զբոսաշրջությունը գնահատում է որպես տնտեսության արագ զարգացող ճյուղ, արդյունաբերություն, սակայն տուրիզմը եւս հեռանկարային է Ալավերդում, եւ այդ ուղղությամբ քաղաքապետանում սկսեցին աշխատանքներ տանել վերջին ֆինանսատնտեսական ճգնաժամից հետո։ Դուր է գալիս եւ եկեղեցիները, եւ վանքերը, եւ բնությունը, եւ իհարկե ուտելիքը, հիմա էլ նստած լսում են երաժշտությունը, դա էլ է իրենց դուր գալիս։ Որևէ անհարմարություններ չեն կզգում, քանի որ ամեն ինչ շատ լավ կազմակերպված է, մեզ դուր է գալի եւ հյուրանոց եւ թե այնպես է ամեն ինչ այստեղ կազմակերպված, այնպես որ որևէ անհարմարություն չենք զգում։ Մանես հիմնադրամի հետ համատեղ այս տարի ասֆալտապատվեց Սանահինի եկեղեցի տանող ճանապարհը, Հայ ջրմուղկոյուղի ընկերության միջոցներով էլ Միկոյան փողոցում անցկացվեց ջրագիծ, որի շնորհիվ Սանահին գյուղում ջրի խնդիրը լուծվեց եւս 20 ընտանիքի համար։ Այս տարվա համայնքային բյուջեից 3 միլիոն դրամ էլ հատկացվեց կանգառների վերանորոգման համար։ Պլաստմասե կանգառներից բացի նորոգվեցին նաև ջարդված փայտից պատրաստված կանգառները։ Քաղաքապետը շատ լավ էլ ամեն ինչը տեղին անում է, բայց այդ արածներ պետք է պաշտպանվի, որպեսզի մեր քաղաքը գեղեցիկ լինի, որպեսզի մեր քաղաքի տեսքը մենք։ Ալավերդին շարունակում է բարեկամական կապեր հաստատել տարբեր երկրների քաղաքների հետ։ Այս տարի թեև բարեկամության նոր պայմանագիր չի կնքվել, սակայն համագործակցությունը քույր քաղաքների հետ շարունակվում է։ Բարեկամական կապեր են հաստատվել նաև բարեկամ քաղաքների ուսումնական հաստատությունների եւ մարզադպրոցների միջև։ Երեխաների համար հետաքրքիր ժամանցի վայրեր ստեղծելու Ալավերդու քաղաքապետարանի նախաձեռնությունը ուրախացրել է նաև ծնողներին։ Նախկինում, երբ քաղաքի մանկական խաղահրապարակները շատ դեպքերում աղբանոցի էին վերածված, ծնողները հաճախ էին դժգոհում։ Ուղիղ 6 տարի առաջ Ալավերդու տեղական իշխանությունը որդեգրեց քաղաքի խորհրդային միության տարիներին կառուցված բոլոր խաղահրապարակները նորից վերականգնելու քաղաքականություն։ Այդպես էլ եղավ յուրաքանչյուր տարի Ալավերդում բարեկարգվեց մի քանի խաղահրապարակ։ Հերթական խաղահրապարակը լավագույն նվերը դարձավ Սանահին Սարահարթ թաղամասի երեխաներին հունիսի 1-ի առթիվ։ Պետական բյուջեի այս տարվա 100 միլիոն դրամ սուբվենցիայի 4 միլիոն դրամը ուղղվեց այս խաղահրապարակի բարեկարգմանը։ Շատ ուրախ եմ, որ մեր մանուկների համար այսպիսի հրապարակ են կառուցել։ Լավ կլիներ, որ այսպիսի հրապարակներ շատ լինեն, որովհետև մենք ունենք այդ խնդիրը հրապարակների, զբոսայգիների։ Շատ լավ կլիներ։ Երեխաներն ուրախանում են, իրենց ազատ ժամանակ անց են կացնում, մենք էլ իրենց հետ միասին։ Շատ հաճելի է լինում, շատ ուրախ ենք։ Իրանց մասա լավ բան է, որ զբաղվում են երեխաները, ամառային արձակուրդների միշտ սրանցով կզբաղվեն։ Սանահին կայարան թաղամասում ասֆալտապատման աշխատանքներ չէին կատարվել մոտ 20 տարի։ Թաղամասի բնակիչները հաճախ էին բողոքում ճանապարհից, որ արդեն վաղուց վերանորոգման կարիք ուներ։ Այս տարի պետական բյուջեի հատկացման հաշվին բարեկարգվեցին նաև թաղամասի փողոցները։ Բնակիչները բոլոր շատ ուրախ են, որ
Այսօր սկսել են ասֆալտապատել, վերանորոգում են ճանապարհը, որովհետև սա միակ ճանապարհն է դպրոց-տանող, մանկապարտեզ-տանող եւ կայարան գնացող ճանապարհը միակն է։ Այս տարի լուրջ հաղթանակներ գրանցվեցին նաև Ալավերդու մշակութային կյանքում։ Տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման 15-ամյակի նվիրված փառատոնում Ալավերդու քաղաքային թատրոնն արժանացավ գլխավոր մրցանակի։ Գլխավոր մրցանակի արժանացավ նաև փառատոնին ներկայացված Հրաչյա Պապինյանի Ալավերդի 240 տեսաֆիլմը, իսկ Ալավերդու պաշտոնական կայքը ճանաչվեց 2011 թվականի լավագույն կայք։ Ժողովրդի հետ, համակարգացիների հետ հաղորդակցվելն է, փոխադարձ կապի հաստատում ենք, դրա համար օգտագործում ենք բոլոր հնարավոր միջոցները, լրատվություն, հեռուստաընկերություն, բայց հաշվի առնելով, որ արդեն հնարավորություն են ընձեռվել նաև բարձր տեխնոլոգիաներ կիրառել, նաև վերջին տարիներին համայնքային կայք։ Եվ իսկապես մենք ուրախ ենք, որ մրցութային հանձնաժողովը լավագույնն է ճանաչել Ալավերդի քաղաքապետարանի կայքը, քանի որ իսկապես մենք մեծ ուշադրություն ենք դարձնում եւ կարեւորում ենք այդ ուղղությունը մեր աշխատանքներում։ 2011-ին հաջողություններ են գրանցվել նաև քաղաքի մարզական կյանքում։ Օգոստոսի 10-ին Լեհաստանի մայրաքաղաք Վարշավայում անցկացվեց ազատ ոճի իմշամարտի պատանիների Եվրոպայի առաջնությունը, որին մասնակցում էր նաև Սարահարթի իմշամարտի դպրոցի սան Սուրեն Խաչատրյանը։ Դենց է կարծում ենք, որ ինքը որ գնա Հայաստանի մրցումների կհաղթի, բայց ինքը այս մեծ դադարից հետո էլի մեզ նվաճում ունեցավ, որ հաղթեց Հայաստանի առաջնությունը։ Իսկ Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցի հանդբոլի հավաքականը այս տարվա նոյեմբերին գրանցեց քաղաքի հերթական մարզական հաջողությունը։ 97 թվականի պատանիների թիմը դարձավ Հայաստանի չեմպիոն։ Նախորդ տարի մեր հանդբոլիստները հանրապետությունում երկրորդն էին։ Այս անգամ մարզական հաջողությունը չուշացավ ու Ալավերդու հավաքականը դարձավ չեմպիոն։ Աստիճանաբար եկան հասան արդեն այդ աշճանի, որ իրանց ժամանակն է եկել, որպեսզի լավ խաղան ու իրանց արդարացրեցին։ Իհարկե 14 տարեկանների արդեն այս եզրափակիչներից մրցաշարը, անցած տարի մենք այս մրցաշարում գրավել էինք երկրորդ տեղ արդեն, այս տարիքը, այս տարի արդեն ավելի երևի լավ խաղացին, ուժեղ խաղացին ու հաղթեցին ընկնենք առաջին տեղ, որի համար ես եմ շնորհավորում ու շատ ուրախ եմ։ Վերջին տարիներին քաղաքի զարգացումը կապված է թե կառավարության կողմից խոշոր նպատակային հատկացումների, թե մետալուրգիական գործարանի աշխատանքի եւ թե հետեւողական աշխատանքի հետ, որի արդյունքում մեր քաղաքը օր-օրի դառնում է ավելի բարեկեցիկ ու գեղեցիկ։